4-օրական Անահիտը մի քանի ժամից տանը կլինի սահմանապահ ոսկեպարում։ Աչաջուրի ծննդատանը լույսաշխարհ եկած երևի թե վերջին փոքրիկն է։ Այստեղ բոլորը Անահիտի ծնունդով հրաշքի էին սպասում։ Հույս ունեին, որ առողջապահության նախարարությունը հետ կկանգնի սահմանամերձ գյուղի ծննդատանը ծնունդներ չընդունելու որոշումից։ Անչափ ուրախ եմ, որ բալիկիս հետ ողջ եւ առողջ վերադառնում եմ տուն, սակայն շատ տխուր եմ, որ վերջին ծնունդը եղավ հիվանդանոցում, այնինչ հարյուրավոր, հազարավոր փոքրիկներ պետք է լույս աշխարհ գային այստեղ։ Իրենց ծննդատանը պետ պատվերջ տրամադրելու նախարարության աղմկահարույց որոշումը նույնիսկ հիվանդանոցի բուժաշխատողները լուրերից են իմացել։ Մինչև այսօր որևէ ծանուցում անգամ բանավոր չեն ստացել, անորոշության մեջ են։ Չեմ կարծում, որ կլինի վերջի ծնունդ ծննդաբերությունը, որովհետև դեռ չունենք նախարարության կողմից գրավոր հրաման, որ ծննդատունը փակվել է արդեն։ Նախարարության կողմից գրավոր հրամանը կլինի կառավարության որոշումից հետո, երբ կլինի հրամանը, այդ ժամանակ կմտածենք արդեն ինչ ենք անում։ Իսկ հիմա բժիշկը հարյուրավոր զանգեր է ստանում անգամ Տավուշի ամենահեռավոր գյուղերի հղիններից։ Նրանցից շատերի ծննդաբերությունը հաշված օրեր են մնացել, բժիշկու ծննդատուն փոխել չեն ուզում։ Ներուսուհավատ է հիվանդանոցնա։ Ես մտակա գյուղից եմ, ինչքան որ գործ արեմ, ինչքան հիվանդի պրոբլեմար ունենամ, միշտ եմ գալիս։ Սպասարկումը նորմալ, մոտեցումը լավ ընդ էր։ Մեզ էլ ու անտարաչ, որ փակենք ասենք։ Մեր բժիշկը շատ լավ մասնագետ է, շատ լավ ծառայություն այստեղ, շատ հոգատարմջ են, վերաբերմունք են ցուցաբերում։ Այս հիվանդանոցը սահմանամերձ մեր տարածքի համար առաջ հիվանդանոցն է։ Չենք ասում, թե Իջևան վատ մասնագետն են, կամ Նոյեմբերյան, կամ ուրիշտեղ, բայց մեզ համար ամենահարմարը սա է։ Ծննդատունը փակվելու ծանուցում չի ստացել, փոխարենը նկատողություն է ստացել։ Հունվարի 15-ին հայլուրի տեսախցիկը Աչաջուրի ծննդատան աշխատանքն ու փոքրիկ Անահիտի լույսաշխարհ գալն էր լուսաբանում առանց սանիտարական գլխարկի։ Լինում են դեպքեր, եւ այս դեպքերից մեկն էր, որ հղին եկել էր կոնսուլտացիայի ու միանգամից ծննդաբերության գործընթաց սկսվեց եւ ժամանակ չունենք, հնարավոր է եւ չհասնենք ձեռնոցակնենք, պետք է ծննդաբերությունը վարենք ճիշտ։ Այդ դեպքում մեզ հետաքրքրում էր մամայի եւ երեխայի կյանքը։ 5-րդ ալիքի ուղիղ եթերում ծնված փոքրիկ Անահիտի մկրտության կազմակերպումը ստանձնել է մեր հեռուստաընկերությունը։ Գանե Բալայան, Մուշեղ Սիմոնյան, Հայդուր։